Լինում են պահեր, որ քիչ է մնում մարդ իր կոչումն ու պարտքը մոռանա եւ գլուխն առնի, թողնի, հեռանա անիմաստ այս խոսք ու ձևից, հանապազօրյա կրքերի ձեռից, հոգսերի բեռից, հանապազօրյա թողնի, հեռանա այս առուփախից, այս անէության տիրական վախից, խառնակ խոհերից, խանդ ու խաղերից, հրամաններից, հրավերքներից, անվերջ կրկնվող աղմուկ ու վեճից, ներշնչում կոչվող կեսգիշերային բայղուշ բվեճից, հորդորանքներից, հանդիմանքներից եւ մինչեւ անգամ իր դավանանքից։ Թողնի, հեռանա իր տուն ու տեղից, հույս ու հուշերի պղտոր հեղեղից, երազանքներից դրօշակակիր եւ այն ամենից, որ կամաց-կամաց իրար մերժելով, իրար մերվելով, գալիս, գումարվում ու դառնում են կյանք եւ դառնում են բախտ ու ճակատագիր։ Լինում են պահեր, որ քիչ է մնում ամեն ինչ թողնեմ ու լուռ հեռանամ։ Բայց քեզնից ինչպես եւ ուր հեռանամ։ Ամենազորեղ իմ անզորություն, իմ անտանելի բնավորություն։